Անուն հոր և որդվո և ոգվույն սրբո, ամեն։ Հայր մեղանչեցի երկնքի արջը և քո արջը։ Այսպիսի բառեր է ասում որդին իր հորը և այս ամենի մասին է մեզ ազդարարում այսօրվա ավետարանը, որ Սարգսակը ընթերցեց Սուրբ խորան։ Ղուկասի ավետարան 15-րդ գլուխ 11-րդ հատ։ Անառակ որդու առակը պատմությունը, որ մենք միասին այլևս մոտեցել ենք մեծ պահքի երրորդ հանգրվանին, երրորդ կիրակին։ Մեծ պահքի կիրակիների ոսկեշղթան մեզ բոլորիս համար մի ուղեցույց են մեր կյանքի, որը մեզ ցույց է տալիս, թե մենք ուր էինք և ուր հասանք, և ինչպես կարող ենք նորից վերականգնվել մեր դրախտային կյանքի մեջ։ Բուն բարեկենդանը դրախտային վիճակն էր մարդու Աստծո տեսության մեջ լինելը և Աստծո տեսության մեջ ապրելը։ Բայց մարդը չի գնահատում այն ամեն ինչ, որ Աստված տալիս է իրեն։ Եվ երբ որ մենք իրապես անդրադառնանք մեր կյանքից ներս, կտեսնենք, որ մենք շատ քիչ ենք գնահատում այն ամեն ինչ, որ մենք ունենք։ Եվ այդ ամենը չգնահատելով իրապես չենք կարողանում փառք տալ Տիրոջը այն ամենի համար, ինչ որ մենք ունենք։ Իսկ մարդու ամբողջ կյանքի իմաստը գոհանալ Տիրոջով և փառք տալ Արարչին, ով որ այդ ամենը պարգևում է իրեն։ Բայց երբ որ դու չես գնահատում քո ունեցածը, քո կարելին, որ Աստված տվել է քեզ, քեզանից ինչ է լինում։ Քեզանից վերցվում է այդ ամենը, ինչպես արտաքսման կիրակի։ Աստված դրախտի երանությունը վերցրեց մարդուց, բայց մարդուն չզրկեց խոստումից, որովհետև իր ստեղծագործությունն էր և շատ էր սիրում։ Եվ ասեց, դու կարող ես նորից վերադառնալ այդ դրախտային կյանք, դրախտային իրողություն, բայց ինչպես։ Եվ ցույց տվեց նաև ճանապարհը մարդու վերադարձի։ Դա անառակ որդու տնտեսի, անիրավ տնտեսի, անիրավ դատավորի պատումներն են, որ մեզ ցույց են տալիս, որ մենք պիտի ունենանք զղջում, բայց այդ զղջումը պիտի համագործակից լինի նաև մեր գործերի, որոնք են ողորմությունը, աղոթքը։ Եվ մենք նորից կկանգնենք դատաստանի առջև և Քրիստոսի հետ մուտք գործելով վերին Երուսաղեմ հարության խորհրդով կապրենք Տիրոջ ներկայության մեջ։ Այս մեծ պահքի այս ոսկեշղթան ուղեցույց է մեզ, թե մենք ինչպես կարող ենք այս ամենը կյանքի կոչել։ Եվ այսօր այդ ոսկեշղթայից երրորդ կիրակի, անառակ որդու կիրակի։ Ասում է մի մարդ երկու որդի ուներ։ Եթե պետք չի չխոսում։ Մի մարդ երկու որդի ուներ, սիրելի ժողովուրդ, ինքը պատումները ավետարանական կրկնվում են ու կրկնվում են մեր կյանքի ընթացքում։ Մենք քանի տարի էլ որ լինենք, այդ պատումները նորովի չեն լինել։ Այդ պատումները միշտ կրկնվել։ Նորովի լինելու է այն, գիտեք որ, երբ որ մենք կարողանանք այս ամենը կյանքի կոչել, երբ որ մենք կարողանանք այս ամենով ապրել և այս ամենը դառնա մեր կենցաղավարություն։ Ասում եմ, մի մարդ երկու որդի ուներ և այդ որդիներից կրտսերը եկավ և ասեց, հայր տուր իմ ունեցվածքը, ես պիտի կարողանամ
գնամ եւ իմ կյանքը ապրեմ ձեզանից հեռու։ Մենք բոլորս էլ այդպես ենք մտածում եւ այդպես ենք ապրում երբեմն, կարծելով, որ մենք այդքան կամք եւ այդքան ուժ ունենք մեր կյանքը այս աշխարհում դարձնել հաջողը։ Որ միայն մեր կամքը եւ մեր ուժը բավական է, որպեսզի այս աշխարհում մենք լինենք հաջողակ եւ մեր կյանքը հաջող։ Բայց ինչ էր անարակ որդու այդ արարքի հետևանքը։ Նա հույսը դրեց իր ունեցվածքի վրա, հույսը դրեց իրեն շրջապատող ճակերտավոր կեղծ ընկերների վրա եւ որոշեց իր կյանքը ապրել այս աշխարհի հաճույքները վայելելու։ Բայց իրողությունը այն էր, երբ որ իր դրամը, իր ունեցվածքը այլև հասավ վերջին, ինքը տեսավ, որ իր կողքը որևէ մեկը չմնաց։ Ինքը տեսավ, որ ինքը ապրելու որևէ միջոց չունի։ Ինքը տեսավ, որ իր ուժը, իր կամքը բավարար չեն այս աշխարհում այդ հաջողությանը հասնելու։ Եվ ինչ եղավ, փորձեց փնտրել աշխատանք եւ մի աշխատանք գտավ այնպիսի, որ անգամ խոզի կերակուրը չէին թողնում, որպեսզի ինքը ուտի։ Նույնն է նաև մեր իրողությունն, մեր իրականությունն է այդպես լինում, երբ որ մենք փորձում ենք միայն ուժը մեր հույսը դնել միայն մեր ուժի եւ մեր կամքի վրա։ Չհասկանալով, որ այդ ամենը պարգևող Աստված է, որ այդ ամենը մեզ տալիս է Աստված։ Եվ անգամ երբ որ մենք ընկնում ենք, ինչպես ընկավ այս մեծահարուստի կրտսեր որդին, ինքը չզղջաց իր արարքյան։ Երբ որ իր դրամը վատնեց, ամեն ինչ վատնեց աշխարհի ցանկությունների մեջ, ինքը չզղջաց, երբ որ զգաց, որ մենակ մնաց։ Նորից հույսը դրեց իր կամքի վրա եւ փորձեց իր կամքով փոխել ամեն ինչ։ Նույնպես նաև մեր կյանքում է շատ լինում այդպես, չէ՞։ Մենք բոլորս ունենք տարբեր մեղքեր, բայց մենք այդ մեղքից դուրս ենք գալիս միայն այն դեպքում, երբ որ մենք հասկանում ենք, որ այլևս մենք իջել ենք հատակ եւ մեր կամքը այլևս իզորու չէ այդ ամենի մեջից մեզ դուրս հանել։ Եվ մենք փնտրում ենք Աստծո կամքը, որպեսզի կարողանանք դուրս գալ այդ ամենի միջից։ Չէ՞։ Տարբեր կախվածություններ կան։ Խաղամոլություն, թմրամոլություն, խմիչքի նկատմամբ կախվածություն։ Երբ որ մենք փորձում ենք մեր կամքով դուրս գալ այս ամենի միջից, մենք չենք հաջող։ Որովհետև մարդու կամքը շատ տկար է։ Եվ մարդ միայն իր կամքով չի կարողանում դուրս գալ այս ամենի միջից։ Գալիս է մի պահ, երբ որ մեզ թվում է, որ մենք այլևս դուրս ենք եկել, բայց իրողությունը այն է լինում, երբ որ մեկ ազդակ ստանում ենք արտաքին աշխարհից, նորից մենք սկսում ենք ընկնել այդ մեղքի մեջ։ Բայց երբ որ մենք կարողանում ենք Աստծո կամքը փնտրել եւ Աստծո օգնությունը փնտրել, մեր կամքը հնազանդեցնել Աստծո կամքին, մենք կարողանում ենք այդ կախվածություններից դուրս գալ։ Ինչը որ արեց նաեւ կրտսեր որդին։ Ինքը զղջաց, ինքը իր կամքը հնազանդեցրեց Աստծո կամքին։ Եվ հասկացավ, որ ուր որ ինքը ապրում էր, այնքան անգամ իր ծառաները ավելի լավ վիճակում էին, քան թե այսօր ինքը։ Եվ ինչ արեց։ Ասեց գնամ իմ հոր մոտ,
այսինքն վերադառնամ Աստծո կամքից ներս, որպեսզի կարողանամ իմ փրկությունը ունենալ։ Եվ վեր կացավ եւ վերադարձավ Գորգոթա։ Ամենահետաքրքիրը այստեղ այն է, որ հայրը աչքը ճանապարհին սպասում էր որդու։ Նույնպես Աստված միշտ սպասում է մեր բոլորիս դարձը։ Գիշեք բուն բարեկենդանի Եզեկիելի ընթերցանության մեջ էր, երբ որ Եզեկիելը մարգարեանում էր եւ ասում էր. Աստված չի կամենում մեղավորի մահանալ, այլ կամենում է մեղավորի դարձը եւ ապրել։ Այդպես Աստված սպասում է մեր բոլորիս դեպի իրեն դառնալը եւ ապրել։ Նույնը շարունակելով առաքյալը ասում է դրա համար Տերը ուշացնում է իր գալուստը, որպեսզի բոլորս դարձի գան եւ փրկվեն։ Հիմա այս կրտսեր որդին զղջումը ապրեց եւ փորձեց նորից զղջման միջոցով անտեսելով իր կամքը նորից մուտք գործել Տիրոջ կամքի մեջ, որպեսզի կարողանա այդ իր կախվածություններից վեր ելնել։ Եվ հայրը ոչ միայն սպասեց նրան, որ որդին գա եւ ասի մեղանչել եմ քո առջև, երկնքի առջև, չսպասեց այդ խոսքերը։ Երբ որ որդին եկավ, ինքը առաջինը գրկեց որդուն եւ ասեց. «Բերեք մատանին, որը իշխանությունն էր, որ մարդ ուներ միջև մեղանչելը»։ Որ իշխանություն։ Իշխելու Աստծո ստեղծագործությունների վրա։ Ասաց բերեք պատմուճանը, այսինքն այն անմեղ ջերմակ պատմուճանը, որ ինք ուներ, զգեստավորեք իրեն։ Բերեք կոշիկները, որպեսզի ինքը ապահով լինի օձի խայթողից, չէ՞ որ մեր գարշապանն է, որ օձը խայթում։ Եվ ասաց մորթենք երզը, ուրախ լինենք եւ այդ ուրախությամբ ապրենք, որովհետև իմ որդին մեռած էր եւ հարություն ունի։ Բայց ասում այդ պահին գալիս է ավագ որդին եւ երբ որ իմանում է տուն չի մտնում։ Իմանայեք մի հատ ուրիշ հետաքրքիր երկու երևույթ, որ համընկնում են այս առակի մեջ։ Արդարություն եւ սեր։ Այս առակի մեջ առաջ է գալիս երկու կարևոր արժեքներ մարդու կյանքում՝ արդարությունը եւ սերը։ Եվ երբ որ այս առակի մեջ նայենք արդարության, հայրը չպետք է ընդուներ կրտսեր որդուն, այլ պետք է ամեն կարևորությունը տար իր ավագ որդուն, որովհետև ավագ որդին ոչ միայն չվատնեց իր ունեցվածքը, հոր ունեցվածքը անառակ կյանքով ապրելով, այլև ավելացնում էր այդ ունեցվածքը։ Բայց հայրը կարևորություն տվեց իր կրտսեր որդու փրկության։ Մեր մարդկային իրականության մեջ արդարությունը շատ կարևոր երևույթ է։ Երբ որ մենք թե մեր մարդկային փոխհարաբերության մեջ, թե ամենում մենք այդ արդարությունը փորձում ենք իրականացնել։ Բայց երբեմն այդ արդարությունը մնում է ավելի վառ, քան թե սերը։ Սերը ավելի բարձր է դասվում, քան թե արդարությունը։ Գիշեք Արարչականի շարքն է, եթե չեմ սխալվում, երբ որ մենք Արարչականի այդ շարականի երկեցողության ներքո մենք Աստծուց ենք խնդրում։ Մի եղիր որպես արդար դատավոր, այլ եղիր որպես գթառատ հայր։ Որովհետև եթե դու լինես որպես արդար դատավոր, մեզանից որևէ մեկը չի կարող արդարանալ քո առջև։ Բայց եթե լինես գթառատ հայր, քո սիրով մեզ կարդարացնես մեր մեղքերից։ Նույնպես հոր սերը առավել է, քան թե արդարությունը։ Նույնպես Աստծո սերը առավել է, քան թե մեր մարդկային արդարությունը։ Եվ նույնը նաև ասվում է Ովսեի մարգարեության մեջ, երբ որ ասում է.
Ես ձեզ կներեմ, որովհետև ես Աստված եմ և ոչ թե մարդ։ Ուրեմն մարդկային արդարությունը տկարանում է Աստծո սիրո առջև։ Երբեմն մենք մեր արարքների մեջ պիտի առաջնորդվենք սիրով, որպեսզի կարողանանք դիմացինին արժանի դարձնել այն փրկությանը, որի մեջ գտնվում ենք մենք։ Չէ՞ որ Տերը ասում է՝ սիրիր դիմացինիդ ինչպես քո անձը։ Երբ որ դու քո անձը սիրում ես եւ քո հոգին առաջնորդում ես դեպի փրկություն, որովհետեւ անձ սիրելը դա է։ Ուրեմն այդ նույն սիրով պիտի կարողանաս նաեւ օրինակ ծառայել քո դիմացինին, քո կողքինին, որպեսզի ինքն էլ մտածի իր հոգու փրկության համար։ Բայց երբեմն մենք ոչ թե երբեմն, այլ հաճախակի մենք այդպես չենք բանում։ Մենք միշտ դիմացինին այպանում ենք իր մեղքերի համար և ոչ թե փորձում ենք սիրով և գթառատությամբ վերաբերվել իրեն, այլ փորձում ենք մեր մարդկային արդարությամբ ցույց տալ իրեն իր մեղքերը։ Եվ կամա թե ակամա մենք ինքներս առավել բարձր ենք դասում մեզ, քան թե այդ դիմացին։ Ուրեմն մենք պետք է կարողանանք այդ սիրով առաջնորդվել, աստվածային սիրով առաջնորդվել, որպեսզի կարողանանք մարդկանց առաջնորդել դեպի փրկություն։ Որովհետև հավատքը, սերն ու մարտահրավերը իրար հետ չեն կարող քայլել։ Կամ սիրում ես, կամ մարտահրավեր ես նում։ Իսկ երբեմն այդ արդարություն, այդ մարտահրավերն է, որով դու փորձում ես մարդկանց ցույց տալ իրենց մեղքերի ամբողջ ծանրությունը, մոռանալով, որ այդ մեղքերի մեջ նաև դու ես։ Եվ այդ դա լինում է ոչ թե սիրով, այլ արդարությամբ դատելով, եւ ոչ թե գթառատությամբ սիրով այդ մեղքերից դուրս հանելու համար ձեռքդ մեկնել։ Ուրեմն հավատքը ինքը հույս է եւ ոչ թե ընդվզում։ Հավատքը այդ սերն է եւ ոչ թե դատելը։ Հավատքը այն է, երբ որ դու Աստծո խոսքը ընկալելով, Աստծո խոսքն ես կատարում միշտ։ Ինչ որ Տերը պատվիրում է քեզ, դու սիրով փորձում ես միշտ կատարել եւ ոչ թե կատարում ես այն ժամանակ, երբ որ քեզ հարմար է։ Կատարում ես այն ժամանակ, երբ որ դու դրանից շահում ես, կամ կատարում ես այն ժամանակ, երբ որ հարմար ես նկատում։ Ուրեմն ավակ որդին իր ծնողին իր հորը ասաց. հայր, ես որ միշտ քեզ հետ եմ, երբ որ ես միշտ քո ունեցվածքը ավելացնում եմ եւ ոչ թե վատնում եմ անառակ կյանքով ապրելով, դու անգամ ասում եմ մի ուր չտվեցիր, որպեսզի ես իմ ընկերների հետ ուրախ լինեմ։ Իսկ ասում է քո այս անառակ որդին վերադարձավ եւ դու մեծ ուրախություն ես արել։ Եվ հայրը ինչ է ասում։ Ասում է զավակս, երբ որ նայեմ արդարությամբ քո ասածին, այո, ճիշտ ես դու, այդպես է ամեն բան։ Եվ ինչ որ ես ունեմ, արդարությամբ քոնն է։ Իմ ամբողջ ունեցվածքը քոնն է, բայց ասում է նայիր քո եղբայրական սիրով, որովհետև ավակ որդին չասեց իմ եղբայրը, ասեց քո որդին։ Ասում է նա քո եղբայրն է, այդ սերը ունեցի քո եղբոր նկատմամբ։ Եվ փորձիր ոչ թե արդարության դատել, այլ սիրով հոգալ իր փրկության համար, որովհետև ինքը կորցված է, ինքը կորած է, ինքը մեղքի մեջ ընկղմված է, բայց հիմա այսօր փրկվեց, ինքը վերադարձավ, ինքը հարություն է։ Այդ նույնպես նաև մենք պիտի վերաբերվենք մեկս մյուսից, այդ սիրով առաջնորդելով, որպեսզի յուրաքանչյուրս այդ մեղքից հառնենք
հարություն առնենք և կարողանանք մշտապես փառավորել Քրիստոս։ Եվ թող Տիրոջ սերը, խաղաղությունը և շնորհները առաջնորդեն մեզ բոլորիս, ուժ կարողություն տալով, որպեսզի այս մեծ պահքի նավարկությունը անցնելով հասնենք մեր Տիրոջ հրաշափառ հարության հույսին և ամենքս կարողանանք մեր մեղքերից ազատագրվելով Քրիստոսի հարությունը զգալ մեր հոգուց ներս։ Հայր Աստծո սերը, Որդի Աստծո փրկությունը և Սուրբ Հոգի Աստծո մխիթարությունը լինի մեզ բոլորիս հետ այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից։ Ամեն։